Այսօր Հեշտիա գյուղի հասարակությունը հողերի ավանդական դարձած հիմնախնդրով ներկայացել էին քաղաքապետարան։ Հեշտիացիների խնդրանքն էր գյուղի այն հողատարածքները, որոնց վարձաժամկետը ավարտվել է, ինչպես նաև ապօրինի կերպով զավթած տարածքները հավասար կերպով բաժանել գյուղացիների միջև։ Ծուց եկել են Հեշտիա գյուղի մեջ երկորը կռիվ խալմախալ է, հողին համար է խոսքը։ Եկել ենք, դիմել ենք մեր շրջանի ղեկավարությանը, ով որ հողը որ արդեն առենտը վերջացել է, մենք ուզենք, որ հետ վերցնենք, բաժանենք մեր գյուղի ցանկացած հող չունեցողի վրա, ու այդ պահով եկել դիմել ենք մեր կառավարությանը, իրենք մեզի պատասխանեցին, որ գնացեք, այդ հողերը հետ վերցեք, եթե խնդիր կեղնի, այդ հողերում մոմենտով այդ հողերը պահով արխային եղեք, եթե այդ հողի տերը եթե չհամաձայնեց, ինքը նախ կգանվի 3000 լարիով, դուք է գնացեք հանգիստ կերպով, նայեցեք այդ կոդերը հանեք, որ հողի վրա կասկած ունեք, այդ կոդը հանեք, բերեք, մենք կհաստատենք, որ այդ ձեր գյուղին է, բաժանեք ձեր գյուղի ցանկացած հող չունեցողի վրա, ու գնացեք այդ հողերը քաղեք, ու հիմա մենք եթե ճշտում ենք, որ հողը, որ կոդով պատկանեց մեր ցանկացած գյուղացուն, դա մենք վերցնենք, քաղենք, բաժանենք մեր յուրաքանչյուր գյուղացու վրա։ Նմանատիպ խնդիրներ միշտ են եղել, սակայն այս տարի կարելի է ասել, հողերի հետ կապված խնդիրները կրկնապատկվեցին։ Պատճառը համավարակն էր, ինչի պատճառով շրջանի բնակիչները չկարողացան մեկնել արտագնա աշխատանքի և մնացին անասնապահության հույսին։ Ուրեմն երկրորդ Հեշտիայի հասարակությունը, Հեշտիայի ամբողջ հասարակության բնակության մասին է խոսքը, դե ինքնստիկյան արդեն պարզ է, այս պանդեմիայի ժամանակահատվածում այս տարի 2020 թվականը մի քիչ շատ ծանր է հենց մեր բնակիչների համար, ջավակ բնակության համար, որովհետև բնակությունը դուրս էր գալիս արտագնա աշխատանքի և իրենց հացը հայտայտում էին դրսում։ Իսկ հիմա գտնվելով ներսում մնացել են, ինչ որ ասում էլի կոբիտ ասած, մնացել են հենց անասունների հույսին, ինքնստիկյան պահանջ է առաջ գալիս, որ չունենալով հողատարածք և խոտի մասին է խոսքը, որպեսզի կերակրեն անասուններին։ Ունեցանք խորհրդակցություններ, հավաք ժողովներ ունեցանք, երեք և այսօր առավոտյան ընդհանուր Հեշտիայի բնակցությունը դիմեց մեզ, քաղաքապետի ներկայությանը, մեր դեպուտատներին ունեցել են խորհրդակցություն այն մասին, որ այն Հեշտիայում գտնվող այն հողատարածքները, որը գտնվել է առաջ, էլի ավելի առաջ գտնվել է պետական սեփականության ներքո և ունեցել են առենդներ, հիմա ապօրինի կերպով օգտագործում են և վերավաճառում են այլ բնակիչների, կամ իրանք ավելցուկ են իրանց համար, խնդրել են, որ այդ բնակիչներից վերցվի, ոչ թե վերցվի, իրանք էլ մեզ հետ միասին միանա մեզ Հեշտիայի բնակցությանը, այդ մնացած բնակիչները, որը տակ գտնվում են այդ հողատարածքները, վերաբաժանվի հավասար բոլոր բնակիչներին, որպեսզի կարողանան իրանց անասունների խոտը հայտայտեն։ Խոսքը վերաբերվում է հենց այդ հողատարածքների մասին։ Հիմա գտնվում ենք քաղաքապետարանում, որպեսզի ունեցանք քաղաքապետի հետ հանդիպում, խորհրդակցություն, խնդրել ենք մեր քաղաքապետին հատկացնի մասնագետ, գտնենք այն հողատարածքները, որը գտնվում է պետական սեփականության ներքո, և իմանանք, որ հողի մասին է խոսքը և ինչ կատեգորիա ունի, որպեսզի մենք կարողանանք հավասար կերպով բաժանենք բնակցության մեջ։ Առաջինը այդ։ Երկրորդն էլ, հիմա գտնվում ենք Էկոնոմիկայի ծառայության սենյակում, որպեսզի կարողանանք այդ հողատարածքները ավելի շուտ գտնենք, քանի որ արդեն խոտը հնձելու ժամանակահատվածն, ինչքան արագացնենք, այդքան ավելի հեշտ կարող ենք տանել աշխատանքը։ Ինչ վերաբերում է ժողովին, Հեշտիա ունեցել ենք բազմիցս խորհրդակցություններ, մենք մեր մեջ ոչ մի չարաշահում չունենք,
ինչ որ ասում է բարի դրացիական ընկերական կարգավիճակում կարողացել ենք մեկս մեկիս հետ բացադրել բացադրվել որպեսզի ժողովուրդ ջան պետք չէ գնալ այնքանին որ դեմ գնալ բողոքել թե ես շատ ունեմ անասուն շատ եմ պահում կամ տվելա պետությունը ինձ չէ հողը վերաբերվում է պետությանը մենք հավասարազոր օգտագործող ենք հավասարազոր իրավունք ունենք պետական սեփականություն օգտագործելու միջև պետությունը ինքը չի որոշել իր սեփականության տակ գտնվող հողատարածքի ճակատագիրը Ուրեմն ունեն հանդիման ժամանակ առաջի քաշվել բազմիցս խնդիրներ կազմել ենք հանձնախ ժողով հանձնախումբ ունենք բնակիչների կողմից ներգրավված այսինքն նախակա տեղակալ քարտուղար ներքին կարգով եւ հանձնաժողովի աշխատակիցներ բազմատեսակ այսինքն շատ հանձնաժողովը կազմված է 15 հոգանոց ինչի շատ մարդկանցից որպեսզի մեկը մեկի խոչընդոտ հանդիսանա որպեսզի բոլոր հողերը կարողանան հավասար կերպով ելեմ ասում հավասար կերպով որպեսզի հավասարություն լինի ընդհանուր բնակիչների միջև Այսօր տեղի ունեցավ խորհրդակցությունը, ըստ որի այն տարածքները, որոնք պատկանել են պետությանը, վարձակալվել են, ինչպես նաև ապօրինի կերպով վաճառվել են, վերաբաժանվեն գյուղի բնակիչների միջև։